Եթերում CBC-FM-ին ուրույցյունների թողարկումն է Խոսապողի Մոդեն, Նիգար Ջամալը եւ Սաբինա Բայրամը։ Ադրբեջանի Հանրապետության Պաշտպանության նախարար գեներալ Գնդապետ Զաքեր Հասանովը ընդունել է աշխատանքային այցով Ադրբեջանում գտնվող Ուզբեկստանի զինված ուժերի հակոթային պաշտպանության ուժերի և ռազմաթային ուժերի հրամանատար գեներալ-մայոր Ահմեդ Բուրխանովին։ Այս մասին հայտնել են Ադրբեջանի Պաշտպանության նախարարությունից։ Հանդիպանը մտքերի հանգամանալիս փոխանակում է ծավալվել երկու երկրների միջև ռազմական համագործակցության նոր հեռանկարների, ինչպես նաև փոխադարձ հետաքրքրություն ներկայացնող մի շարք այլ հարցերի շուրջ։ Հանդիպան վերջում Ուզբեկստանի պատվիրակ Անմասն տեղեկացություններ են տրամադրվել ռազմաթային ուժերի կենտրոնական հրամանատարական կետում կատարվող աշխատանքների մասին։ 4 տարի անցել Ղարաբաղյան երկրորդ պատերազմի ժամանակ Հայաստանի զինված ուժերի կողմից Կյանջա քաղաքի երրորդ հրդրագործությունից 2020 թվականի հոկտեմբերի 8-ին Հայաստանի կողմից հրդրագործության հետևանքով Ադրբեջանի մեծությամբ երկրորդ քաղաքում վնասվել են բնակելի շենքեր եւ ավտոմեքենաներ։ Ղարաբաղյան երկրորդ պատերազմի ժամանակ հայկական զորքերը Կյանջային հրդրագործել եւ հրետակոծել են ընդհանուր առմամբ 5 անգամ՝ հոկտեմբերի 4-ին, 5-ին, 8-ին, 11-ին եւ 17-ին։ Արդյունքում զոհվել է 26, վիրավորվել 175 մարդ, զգալի վնաս է հասցվել քաղաքացիական ենթակառուցվածքներին եւ տրանսպորտային միջոցներին։ Ընդհանուր առմամբ Ղարաբաղյան երկրորդ պատերազմում հայկական ռազմական ագրեսիայի հետևանքով զոհվել է 93 խաղաղ բնակիչ, այդ թվում 12 երեխա եւ 27 կին, եւս 454 մարդ վիրավորվել է։ Ադրբեջանում Իսրայելի դեսպանատունը իջեցրել իր դրոշը հիշատակ հոկտեմբերի 7-ին Պաղեստինյան արմատական Համաս շարժման կողմից իրականացված հարձակման զոհերի, այս մասին Էքսիրի էջում գրել է դեսպան Ջորջ Դիկը։ Այսօր մենք հիջեցրինք մեր դրոշը եւ Բաքվում մեր դեսպանատանը հուզիչ հիշատակի արարողություն անցկացրեցինք հիշատակ հոկտեմբերի 7-ի ջարդերի զոհերի։ Մեզ միացան Ադրբեջանի արտաքին գործերի նախարարության ներկայացուցիչներ, դեսպաններ, ինչպես նաեւ հրեական համայնքի ներկայացուցիչներ։ Թողորհնի զոհերի հիշատակը իսկ պատանները շուտով վերադառնան իրենց ընտանիքների մոտ, գրել է դիվանագետը։ Բաքուն եւ Երևանը դժգոհ են Հայաստանում հակամարտություն ուղղելու համար Եվրամիության առաքելության գործընկերությունից։ Այսպես է մեկնաբանել Բրյուսելցի դիվանագետների աշխատանքը Ռուսաստանի Դաշնության նախագահի օգնական Յուրի Ուշակովը։ Ռուսաստանի ղեկավարի օգնականը նշել է, որ հակամարտության կարգավորմանը մասնակցելու Եվրամիության փորձերը հարուցում են բանակցային գործընթացի կողմերի դժգոհությունը։ Չի ողջունում նաև Հայաստանում Եվրամիության առաքելության գործունեությունը։ Ուզում եմ ասել, որ այդ առաքելությունը ցավոք ընդլայնվում է, նշել է Ուշակովը։ Նախկին հարգադիր վերաբնակների հերթական խումբը մեկնել է Շուշա քաղաք։ Նախկինում հանրապետության տարբեր շրջանների հանրակացարաններում, առողջարաններում, մանկական ճամբարներում, անավարտ և վարչական շենքերում բնակություն հաստատած ընտանիքները Բաքվի գարադաղի շրջանից մեկնել են հայրենի հողեր։ Այս փուլում Շուշայի մեկնել 16 ընտանիք, ընդհանուր առմամբ 60 հոգի։ Արեմոտքը աջակցում է Հայաստանին Հարավկովկասյան տարածաշրջանում խաղաղություն թույլ չտալու համար։ Լրագրողների զրույցում նման կարծիքի հայտնել Կասպյան ռազմավարական հետազոտությունների ինստիտուտի գլխավոր տնօրեն Իգոր Կորոչենկոն։ Ինչ վերաբերում է ԱՄՆ և Ֆրանսիայի կողմից Հայաստանին ցուցաբերվող ռազմական և ռազմատեխնիկական աջակցությանը, նրանք պաշտպանում են սեփական ազգային շահերը։ Վաշինգտոնին, Փարիզին և Բրյուսելին պետք չէ խաղաղանգիս հարավային Կովկաս, նրանք կցանկանային լծակներ ունենալ Ադրբեջանի վրա։ Ահա թե ինչու Հայաստանի Վարչապետ Նիկոլ Փաշինյանի ռեժիմը այսօր ստանում է հետախուզական, նյութատեխնիկական և ռազմական աջակցություն։ Ընդհանրապես Հայաստանը զարգացնում է իր մկանները, դարվում է միայն մեկ նպատակով թույլ չտալ խաղաղություն և հանգստություն Հարավային Կովկասում, ասել է Կորոչենկոն։ Նա բացատրել է, որ այս տարածաշրջանում անցնում են կարևոր տրանսպորտային միջանցներ, այն նաև հարուստ է էներգետիկ ռեսուրսներով։ Ադրբեջանի Լաչին քաղաքը 2025 թվականին կստանա անկախ պետությունների համագործակցության կազմակերպության մշակութային մայրաքաղաքի կարգավիճակ։ Այս մասին ճշմարտություն ասել է Ռուսաստանի Դաշնության նախագահի օգնական Յուրի Ուշակովը։ Որպես հարցերի հումանիտար բլոկի մի մաս, ԱՊՀ ղեկավարները Մոսկվայում կայանալի գագաթնաժողովում կքննարկեն 2025 թվականին Ադրբեջանի Լաչին քաղաքին, 2026 թվականին Հայաստանի Մեղրի քաղաքին, իսկ 2027 թվականին Բելարուսի Մոլոչենկո քաղաքին համագործակցության մշակութային մայրաքաղաքի կարգավիճակ տալու մասին որոշումների նախագծերը, ասել է Ռուսաստանի նախագահի օգնականը։ 2024 թվականին ԱՊՀ մշակութային մայրաքաղաքի կարգավիճակը շնորհվել Ուզբեկստանի Սամարխանդ քաղաքին։
COP29 կոնֆերանսի նախապատրաստության շրջանակներում Բաքվում գտնվելու ժամանակ ես հիանալի հնարավորություն ունեցած ծանոթանալու ձեր երկրի մշակույթին ու մարդկանց, այցելել քաղաքի տարբեր տեսարժան վայրեր, մասնավորապես Իչերի շեհեր։ Այս մասին լրագրողներին տված հարցազրույցում ասել են Նիգերիայի նախագահի նախկին մամուլի քարտուղար The People Daily 30 նորեն Գարբա Շեհուն։ Ոչ ոք չի կարող հելքել մեր էկոհամակարգին կլիմայի փոփոխության հասցրած վնասը։ Մենք կսահմանենք մեր ազգային պարտականությունները։ Սակայն մենք ցանկանում ենք, որ աշխարհի ավելի զարգացած երկրները նպաստեն այս գործընթացին, հավելել է Շեհուն։ Դուք լսեցիք CBC FM-ի լուրերի թողարկումը, հետևեք մեր լուրերի հաջորդ թողարկումներին։ Իսկ այժմ եղանակի մասին։ Բաքվում և Աբշերոնի թերակղզում սպասում է փոհական անպամատություն, հիմնականում առանց ստեղումների եղանակ, սակայն գիշերը թերակղզով որոշ հատվածներում հնարավոր է կարճատև անձրև։ Քամին հարավ արևելյան։ Օդի ջերմաստիճանը գիշերը կկազմի 19-20, ցերեկը 23-28 աստիճան տաքություն։ Ադրբեջանի մարզերում կդիտվի հիմնականում առանց ստեղումների եղանակ, սակայն լեռնային շրջաններում հնարավոր է կարճատև անձրև։ Ստեղումները առանձին հատվածներում կլինեն ինտենսիվ։ Օդի ջերմաստիճանը գիշերը կկազմի 14-18, ցերեկը 25-30 աստիճան տաքություն։ Լեռնային գիշերը 5-10, ցերեկը 13-18 աստիճան տաքություն։ Շուշայում, Խոջալույում, Խոջավենդում, Խանքենդում սպասվում է 19-21, Աղդամում, Ֆիզուլիում 21-23, Ջեբրայլում, Զանգիլանում, Գուբատլիում 19-23, Իսլաչինում և Կելբաջարում 18-21 աստիճան տաքություն։ Արյուն 2 ու 7 FM